Տետատետ հաղորդման շրջանակներում երգիչ Արմեն Չիկը վերհիշելով, թե 90-ականներին ոնց են տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչ խնդիրների միջով են անցել, մասնավորապես ասել է հետևյալը. Ամեն ինչ շատ դժվար է եղել, երևի բոլորն էլ ունեն այդպիսի պատմություններ, մենք շատ դժվար ենք տեղափոխվել, կարելի է ասել մինուս զրոյից ենք սկսել, պապան շատ է չարչարվել. Մեր տանը ինչ ունեինք, բոլորը դրսից էինք բերել դրել տան մեջ։ Մի վայր կար, որտեղ պապան աշխատում էր։ Հեծանիվ էր գտել ու այդ հեծանիվով գնում էր գործ փնտրելու։ Հետո մեկ բաղդադահայ մարդ կար, Արա անունով։ Նա գործի ընդունեց պապայիս, քերիիս և հորեղբորս։ Իրենք բետոնից սյուներ էին պատրաստում, ես էլ գնում էի նրանց օգնելու։ Ես տեսել եմ հայրիկիս տանջանքը, ես տեսել եմ, թե ինչպես է նա տանջվել, որպեսզի մենք կարողանանք ապրել։ Իմ պապան շատ ատանջվել, իմ ծնողներն ինձ համար առաջնահերթ են։ Իրենք ոչինչ իմ համար չեն խնայել, նշել է Արմեն Չիկը։ Հաղորդավար Մհեր Բաղդասարյանը նաև խոսել է Արմեն Չիկի կնոջ Լուսինեի հետ, Սթար Նյուզը հետևել է և առանձնացրել նաև Արմեն Չիկի կնոջ խոստովանությունը։ Լուսինեն պատասխանելով հարցին, թե արդյոք հիշում է իրենց առաջին ծանոթությունը, նշել է, որ դա տեղի է ունեցել Արամ Ասատրյանի հուշ երեկոներից մեկի ժամանակ, որի ընթացքում նա օգնում էր իր ընկերներին կազմակերպչական հարցերով, իսկ Արմեն Չիկը մասնակցում էր այդ միջոցառմանը։ Արմեն Չիկի կինը նշելով, որ իրենց ամուսնական կյանքի ընթացքում նա ընդամենը 2 անգամ է հարցազրույց տվել, որպես բացառիկ դրվակ Մերին ներկայացրել է նաև առաջին հանդիպման վերաբերյալ իրենց պատմությունը։ Արդեն համերգը վերջացել էր, երբ մենք գնում էինք համերգից հետո կազմակերպված միջոցառմանը, ես նստած էի երգիչների սեղանին ու չնկատեցի, թե ինչպես Արմեն Չիկը եկավ նստեց մեզ մոտ։ Մեկ ժամ է, 2 ժամ է, Արմեն Չիկը խոսում է ամուսնության մասին, մեր առաջին հանդիպումն է ու նա արդեն խոսում է ամուսնության մասին, հեռու են պահում ինձ, որովհետև ոնց է կարելի առաջին հանդիպման ժամանակ խոսել ամուսնության մասին, բայց ես հետո հասկացա, որ այդ անկեղծությունը, բարությունը դա ինքն է, դա հենց Արմեն Չիկն է, բարի ու անկեղծ, իր խոսքում նշել էր Լուսինեն, իսկ մենք առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։